Ուրեմն այսօր ինչ փոփոխություն արեցինք այս այգու մոնտաժը, երբ որ մենք տեղադրեցինք, սովորական դրել էինք ջրի միացումից, այսինքն ստեղից միացրած էր խմելու ջրին։ Մագիստրալից ջուրը քաշում էր, բայց նախապես տեղյակ էինք պահել, որ ցանկալի կլինի, բաքով լինի։ Ջուրը քաշում էր, տան ջուրը լրիվ վակում էր անում, տունը ջուր չէր ունենում այգին ոռոգելու համար։ Ինչ արեցինք։ Բերեցինք այս հետևով տարածքին համապատասխան։ Ստեղ բակ տեղադրեցինք, թեկուզ մի քիչ փոքր, բայց արագ լցնող է։ Երկու տայմեր ունենք, ժամերը կփոխենք։ Եկանք ստեղ մենք մեր սառը ջրով լցնում ենք բաքը, բակ տեղադրեցինք։ Տակից այսենց գնում է, միանում, գալի մեր նասոսը աշխատում։ Իսկ այս համակարգն էլ նասոսի, բասեյնի նասոսի մտնող և ելնող համակարգն է։ Ստեղ իմ նյութերի մեջ գուցե լինի, կարծեմ կա, ստեղ բաներ, այն կապույտ դետալներով, սենց մի քիչ մեծ տեղ զբաղեցնելով բաներ սարքած, նասոսի միացումները բասեյնի նասոսի տակից գալիս է, տակին այստեղ դրել ենք վինտիլ, որ ազատ աշխատացնենք, որևէ խնդիր չլինի, տակից գա, մտնի նասոս, նասոսի մեջը ֆիզիկական ֆիլտր ունի, այսինքն ցանց։ Հետո հզոր ջուրը դուրս է գալի, գալիս տեղից մտնում, էլի վինտիլ ենք անպայման դրել, ամերիկան կաներ ենք դրել անպայման, գալի մտնում է էս բասեյնի ֆիլտրի մեջ, ֆիլտրից դուրս է գալի, հետ գալի գնում լցվում բասեյն։ Խիստ է, ասեցի, ֆիզիկական ֆիլտր, մենք իրա բանը կարդալով բասեյնի նասոսները ես չի տեղադրել, ինչ որ բարդ բան չկա, բայց իրա ֆիլտրինը պարտադիր ոնց որ դուրս եկողը պիտի լիներ, որ խնդիր չունենար, էլի, այսինքն քաշելու հետ կապված խնդիր չունենար։ Այստեղ ինքը ունի ցանց, նորից եմ կրկնում, մտնում է, հզոր ջուրը գնում, մտնում է ավազային ֆիլտրի մեջ, գնում բասեյնը ջուր տալի։ Այսենց, էս էլ մեր օրը օգտագործեցինք։ Շնորհակալ ենք մեր այս տան տիրոջը, որ մեզ այսքան ժամանակ սպասեց, մինչև այս միացումները տվեցինք։ Ահա, էս էլ այսօրվա աշխատանքը։ Այսքանը, սենց է լինում մեր աշխատանքները։